Հայաստանի զարգացման հիմնադրամը Արցախում է տեղի արտադրողների հետ գործարար կապեր հաստատելու, տեղական արտադրանքի արտահանման հարցում մեր գործարարներին աջակցելու նպատակով։ Արցախի ներդրումային հիմնադրամում կազմակերպած հանդիպումը արտահանման ընթացքում ծագող խնդիրներին ծանոթանալու ու դրանց լուծմանը նպաստելու համար էր։ Այցելեցի մի քանի արտադրողների, մի քանի գործարարների, իրենց հետ խոսեցինք, արտադրամասերը գնացի, շատ հաճելի էր, զարգացում կա։ Հրավիրեցինք նաև գործարարներին ավելի լայն հանդիպման, նախ ծանոթացնենք մեր գործունեության հետ, որ մեզ ավելի մտերմիկ մեզ ճանաչեն, որովհետև մենք արտահանման գծով շատ ակտիվ աշխատում ենք արտասահմանում, ունենք ցանց վաճառողների, որոնք զբաղվում են Հայաստանի արտադրողների արտահանմամբ, որ նաև ուզում ենք Արցախին էլ միացնենք այդ ցանցին, եւ միևնույն ժամանակ ուզում ես իրենցից ավելի լավ հասկանամ այդ արտադրողներից, որ ինչով մենք կարող ենք օգտակար լինենք, ինչով կարող ենք իրանց արտահանման ծավալները եռապատկենք, հարապատկենք, հնգապատկենք ու հասկանանք, որ ինչով ինչ գործիքներ, ինչ գործիքա կազմա իրանց պետք, որ դա տեղի ունենա։ Հայաստանի եւ Արցախի ներքին շուկանները բավականին փոքր են, վաճառքի ծավալները նույնպես։ Տեղական արտադրողներին խթանելու արտահանման ծավալները մեծացնելու նպատակով հիմնադրամը մասնակցում է միջազգային էքսպոների ցուցահանդեսների։ Այս տարի 4 ցուցահանդեսի են մասնակցել ու 7 միլիոն դոլարի պայմանագիր են բերել։ Արմեն Ավակ Ավակյանը Արցախի գործարարներին հորդորեց ակտիվ մասնակցություն ցուցաբերել նման միջոցառումներին ու Հայաստանի զարգացման հիմնադրամի կողմից բազմակողմանի աջակցություն խոստացավ։ Հիմնադրամի կողմից արտասահմանում վաճառքային ցանց են ձևավորում, հիմնականում սփյուռքահայերից բաղկացած 50 հոգանոց կազմը հայրենական արտադրանքի իրացմամբ կզբաղվի։ Մենք բազմաթիվ շուկաներ ենք իրականում ուսումնասիրել է։ Ղարաբաղի շուկան ես չեմ ուսումնասիրել, ոչ, Ղարաբաղի շուկան ուսումնասիրել է հիմնադրամ Արցախի ներդրումային, դրա համար փոխանակ բան հուշագիր կա։ Ես հենվում եմ ստերի գործընկերոջս վրա, որ ինքը տա այդ ինֆորմացիան, ինքը տա այն ցանկը, այն գործարարները, որոնք ունեն այդ հնարավորությունը, ծավալները, հա, արտադրման։ Ես էլ իմ կողմից խոսք եմ տվել, որ վաճառքային գործիքները օգտագործեմ, արտասահմանյան կապերը օգտագործեմ, որ կարողանանք իրար հետ արտահանումը զարգացնել։ Մենք կարևորում ենք Արցախի ներդրումային հիմնադրամի եւ Հայաստանի զարգացման հիմնադրամի հետ ծրտահամագործակցությունը, տնտեսական փորձի փոխանակման, տնտեսական զարգացման ուղված ծրագրերի մշակման եւ իրացման հարցում։ Կարծում եմ, որ այսպիսի հանդիպումները կկրեն շարունակական բնույթ եւ կտան իրենց դրական արդյունքները ուղղված մեր Արցախի եւ Հայաստանի ձեռնարկատիրության զարգացման։ Հանդիպման մասնակից արցախյան գործարարները ներկայացրին, թե ինչ խնդիրներ են առնչվում տեղական արտադրանքը արտահանելիս։ Արցախցի տնտեսվարողների հետ փոխգործակցության պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Մարինե Մկրտչյան, Արտավազ Գրիգորյան, օր։